Այսօր կխոսեմ Տուրետի համախտանիշի մասին, որը առաջին անգամ նկարագրվել է 1875 թվականին Ժիլ դե լա Տուրետոյի կողմից։ Զարգանում է աստիճանաբար 5-ից 15 տարեկանում։ Տղաների մոտ դիտվում է 4 անգամ ավելի հաճախ, քան աղջիկների մոտ։ Տուրետի համախտանիշը բնորոշվում է մոտոր եւ վոկալ ծիկերի առաջացումով, որոնք էլ իրենց հերթին լինում են պարզ եւ բարդ։ Պարզ մոտոր ծիկերը կարող են առաջանալ մարմնի մեկ կամ մի քանի հատվածներում։ Օրինակ, կարող է դիտվել գլխի, ուսերի ցնցումանման հանկարծակի շարժումներ, աչքերի թարթում, կկոցում, քթի բերանի անկանոն շարժումներ։ Բարդ մոտոր ծիկերը կարող են ընդգրկվել մարմնի մի քանի մասեր, կարող է դիտվել գլխի, մարմնի թեքում, ձեռքերի ոլորում, այլ անձանց շարժումների կրկնություն։ Պարզ վոկալ ծիկերը կարող են արտահայտվել օրինակ կոկորդի մաքրումով, հազով, հաչոցանման ձայներով։ Բարդ վոկալ ծիկերը կարող են արտահայտվել փողոցային ոչ պարկեշտ բառապաշարի օգտագործումով, որը անվանվում է կոպրոլալիա եւ համարվում է Տուրետի ամենահայտնի, բայց եւ հազվադեպ հանդիպող ախտանիշներից մեկը։ COVID-19 համաճարակի սկզբից ի վեր դեռահաս աղջիկների մոտ նկատվել է ծիկերի հաճախացում, որը անվանել են TikTok ծիկեր։ Սակայն այս խանգարումը Տուրետ չի համարվել, այլ եղել է նյարդային համակարգի ֆունկցիոնալ խանգարում։ Այս ֆենոմենը հայտնի է որպես սոցիոգեն հիվանդություն կամ սոցիալական վարակ անվանումով։ Դեռահասների մոտ հանկարծակի առաջացած ծիկերը, վարքագծի փոփոխությունները, շարժողական խանգարումները կարող են առաջանալ կապված նրանից, թե ում են հետևում նրանք սոցիալական ցանցերում։